Բարև ձեզ, դեկոնստրուկցիա, գծիկ, ռեկոնստրուկցիա զրույցների շարքն է եւ շարունակում ենք խոսել մեր սիրելի, շատ խաղաղասեր, շատ բարի, հարևան ժողովուրդներից, որոնց հետ ինչպես հայտնի է մենք ոչ մի խնդիր չունենք, չենք ունեցել եւ չենք կարող ունենալ եւ ինչ էլ որ ունեցել ենք, այդ բոլորը շատ չար արտաքին ուժերն են սադրել, իսկ ասենք ուղղակի մենք առանձին վերցած իրար հետ ոչ մի խնդիր չենք ունեցել։ Լավ, այս իհարկե կատակ էր, իսկ եթե լուրջ մենք ուրեմն եթե նայել եք այս վերջի արդեն մի 2-3 զրույցը խոսում ենք ուրեմն մեր հարևան Ադրբեջանի թուրքերի կամ այն ինչ որ այսօր կոչվում է ադրբեջանցի այդ ժողովրդի ինքնությունից խոսում ենք իհարկե ոչ հենց այնպես, այլ այն կոնտեքստում, մեր այս վերջի զրույցների կոնտեքստում, որտեղ մենք փորձում ենք պատասխանել կամ վերլուծել այն պնդումը, համաձայն որի հայերի եւ թուրքերի միջև, ընդ որում եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի թուրքերի միջև առանձին վերցած կոնֆլիկտը, խնդիրները արդյոք դրանք արհեստական են, ինչպես շատերը պնդում են արդեն երկար ժամանակ, տասնամյակներով եւ պնդում են նաեւ հիմա, թե այսինքն արհեստական ասելով արտաքին ուժերից են դրդված, թե այդուհանդերձ այդ խնդիրները ունեն օբյեկտիվ հիմքեր չի նշանակում արդարացնել, կամ չգիտեմ ասել, որ լավ բան է, որ կոնֆլիկտ կա, կամ որ դրանք անլուծելի են, այլ օբյեկտիվ հիմքեր նշանակում է, որ բացի արտաքին ուրեմն գործոններից, որոնք ինքնին պարզ է, որ պետք է լինեն, մենք մանրամասն արդեն խոսել ենք թուրքերի եւ հայերի հարաբերությունների օրինակով, բացի դրանից ունեն նաեւ ուրեմն հիմքեր, որոնք բխում են իսկականից այս երկու կամ 3 ավելի շուտ, բայց հարաբերությունների մեջ երկու ժողովուրդների օբյեկտիվ պայմաններից աշխարհագրական, տնտեսական, պատմական, չգիտեմ եւ այլն։ Հիմա ուրեմն սկսել ենք խոսալ այս Ադրբեջանի մեր թուրք հարևանների մասին եւ որպեսզի այս հարցին պատասխանենք, հենց այս հարցը դրմանը սկսել ենք խոսակցությունը ինքնության մասին, թե այդ ինքնությունը, որ այսօր կա որպես ադրբեջանցի ինքնություն, ինքը ինչպես է ձևավորվել, ինչ արմատներ ունի եւ բավականին խոսացինք սկսած 16-րդ դարից, հասանք մինչեւ 18-րդ դար, այդ երկու դարի մասին խոսեցինք եւ տեսանք, որ արդեն այդտեղ այդ համեմատաբար մեզանից ավելի հեռու ժամանակներում կան արդեն որոշակի, այսպես ասած, հիմքեր, սերմեր, սաղմեր, չգիտեմ ոնց ուզում եք ձևակերպեք, այսօրվա իրավիճակի հետ կապված եւ ընդհանրապես այդ կոնֆլիկտ հայերի հետ ունեցած հակասությունների հետ կապված։ Էլի ժամանակագրորեն անցանք առաջ, հասել ենք մենք արդեն այն ուրեմն փուլի, երբ որ այստեղ գալիս է Ռուսաստանը եւ մեր տարածաշրջանը 19-րդ դարի սկզբում, համարյա ուղիղ 100 տարի առաջ վերջնականապես, ու սկսած ավելի շուտվանից, բայց 1828 թիվն է, որ վերջնական ձևավորվում է այս սահմանը ներկայիս, կամ ներկայիս չեն սահմանը, որը երկար ժամանակ եղել է Ռուսաստանի սահման, միանում է ուրեմն Ռուսաստանին եւ տեսնենք, թե ինչ է այստեղ փոխվում կամ ձևափոխվում այս իմաստով, այս Ադրբեջանի թուրքերի ինքնության հետագա ձևավորման իմաստով եւ իհարկե էլի հայերի հետ հարաբերությունների կոնտեքստը որպես շեշտ, որպես հիմնական ուրեմն բան ունենալով էլի այս խոսակցության առանցք, այսինքն ազդեցությունը հայերի հետ հարաբերությունների վրա։ Շատ մանրամասն, որ ուզենամ էլ ճիշտ ասած չեմ կարող այս թեմայով խոսել, ինքը շատ հետաքրքիր թեմա է։ Ես անկեղծ ասած ամենասենց խորացված մարդը չեմ այս թեմայի մեջ, ընդհանուր գծերով իհարկե ինչ է որ մեր այս խոսակցության համար ոնց որ բավական է, ես կասեմ, բայց ես հույս ունեմ, ես չէի ասի, որ մեզանում շատ sense լավ մանրամասն ինչպես որ պետք է դա ուսումնասիրված է, իսկ պետք է որ դա լինի, պետք է լիներ վաղուցվանից եւ ուսամ, որ իհարկե որոշակի բաներ կան եւ մասնագետներ կան եւ հետազոտություններ կան, բայց լավ կլինի շատ ավելի լինի եւ շատ ավելի խորացված լինի, համատեղված լինի, որպեսզի ավելի հեշտ լինի մարդկանց մի աղբյուրից ոնց որ հասկանալ։ Ինչը ուրեմն երբ որ միանում է մեր տարածաշրջանը Ռուսաստանին, մենք ասացինք, որ այդ ժամանակ ոնց որ ինքը Իրանի գերակայության տակ էր, գիտեք, բայց ասացինք, որ առանձին այստեղ ինքնավար կիսանկախ կամ փաստացի անկախ միավորներ էին,
եւ այդ միավորներից շատերը կոչվում են, այսինքն մեծ մասը կոչվում էր խանություններ եւ դրանց այդ թվում Հայաստանի տարածքում եւ այսօրվա Ադրբեջանի տարածքում եւ դրանք ըստ էության մեծ ղեկավարվում էին, այսինքն այդտեղ իշխող խավը հենց այդ ապագա ադրբեջանցիներն էին, այն ժամանակ դրանք դեռ ադրբեջանցի չէին, բայց շիա թուրքերն էին, որոնք նաեւ տեսանք, որ Իրանում էլ շատ լուրջ դիրքեր էին զբաղեցնում ընդհանրապես եւ հատկապես այստեղ։ Ուրեմն դե ռուսները որ եկան բնականաբար գալուց առաջ դեռ 18-րդ դարում ըստ էության ռուսները անընդհատ կապի մեջ էին հայերի հետ, վրացիների հետ, որպես քրիստոնյա ժողովուրդներ եւ այդ ժողովուրդների միջոցով էին ուրեմն մեր տարածաշրջանում գործում, նաեւ երբ որ նվաճում էին մեր տարածաշրջանը ունեին հայերի եւ վրացիների օգնությունը, ընդհանուր մինչեւ հենց ռազմական գործողություններին մասնակցելու եւ այլն, այսինքն հայերի եւ վրացիների հագին մեծ ներդրումը այստեղ կար, վրացիների նույնպես իդեպ ժամանակ վրացիները դեռ չէին հասցրել տենց հակառուսական դառնալ, չնայած կային արդեն հոսանքներ, բայց հայերի մեջ էլ կային իդեպ, օրինակ Մելիք Մեժլումը Արցախի եւ վրացիների մեջ էլ կար, ասենք օրինակ Իմերետիայի Ալեքսանդրը եւ հետո ավելի շատացան, բայց այդ պահին մեծամասնությունը դեռ եւ հայերի եւ վրացիների ռուսական կողմնորոշում ուներ։ Եվ երբ որ գալիս արդեն հաստատվում են ռուսները, այստեղ սկսվում է արդեն մեզ նաեւ ռուս-թուրքական վանդակից այդ մեր խոսակցությունից ծանոթ այսպես ասած կինոն, նու ինչա սпасելի է, որ քանի որ հայերն ու վրացիները այդքան օգնեցին ռուսներին, ռուսները պետք է գան եւ ուրեմն այդ ժողովրդերին լավ լինի, իսկ թուրքերին կամ մուսուլմաններին, տվյալ դեպքում այդ շրջանում ինչեմ ասում մուսուլմաններին, որտեղ այդ շրջանում դեռ մենք խոսել ենք իրենց մոտ էթնիկ գիտակցությունը չի այդքան առաջնային, որքան կրոնական։ Եվ այնտեղ անկախ նայած թուրք ես, քուրդ ես, թե ինչ ես, առաջնահերթ մուսուլման ես, թե պարսիկ ես։ Այդպես թվում է, որ պետք է ուրեմն հայերն ու վրացիները շահող լինեն առաջի հերթին, բայց իհարկե այդպես չի լինում։ Ինչի չի լինում, մենք ասել եմ ասում ռուս-թուրքական վանդակում բավականին խորացել ենք, դրա համար հիմա այստեղ չխորանանք։ Չեմ ասում, որ տուժում են բացարձակ, ասենք այդ ժողովուրդները հայերը կամ վրացիները, իհարկե շատերը մի այսպես ասած բան են միշտ նշում, որ այդ ժամանակ, որ արևելյան Հայաստանը վերաբնակեցվեց հայերով, այսինքն հայերը այստեղ ապրում էին, բայց շատ սակավ էր բնակչություն, ընդհանրապես բնակչության քանակն էր փոքր եւ հայերն էլ այստեղ ոչ ամենտեղ էին մեծամասնություն կազմում եւ իհարկե գիտենք բոլորս այդ պատմությունը, որ եւ արևմտյան Հայաստանից եւ Պարսկա Հայաստանից, Ուրմիայի լճի շրջանից բազմաթիվ հայեր եկան եւ մինչեւ հիմա հետնորդները ապրում են, այստեղ դա նշում են, որ այդ տեսակ Ռուսաստանին միացանք եւ այսպես եղավ, այդպես եղավ, օբյեկտիվ դա փաստ է, բայց այդ փաստի ավելի sense խորը կոնտեքստը էլի մենք ռուս-թուրքական վանդակում խոսել ենք, դա այնպես չի, որ միայն sense ասած դրական բաներ ունի, բայց հիմա չենք խոսում այդ փաստը, բայց մնացածը եկեք տեսնենք, հասկացանք, դա եղավ, ել եմ ասում, հիմա չենք խորանում, թեև այստեղ նույնպես կարևոր նշբություններ կան։ Նախ այդ խանությունները, այդ իշխող խավը, թուրքալեզու, թուրքական, մուսուլմանական, որը դիմադրում է ռուսական պարզա էքսպանսիային, մեծամասամբ ոչ միշտ, բայց դիմադրում էր ամենևս դիմադրող ուժը, եթե այդտեղ կար զինված իրենք էին, երբ որ ռուսները գալիս տիրապետում են այս տարածաշրջանին, իրենք ամենևին էլ չեն շտապում այդ խավին պատժել կամ ինչ-որ արտոնությունների զրկել, ճիշտ հակառակը։ Նույնիսկ այդ խանությունների մեծ մասը, որպես այդպեսին պահպանվում է սկզբնական շրջանում, օրինակ նույն Ղարաբաղի խանությունը, որի դեմ այդքան հայ մելիքները պայքարեցին, այդքան ռուսներին կանչեցին եւ ռուսները եկան եւ այդքան Ղարաբաղի խանն էլ կռվեց ռուսների դեմ, բայց ռուսները եկան եւ ոչ թե հայերին հետ վերադարձրեցին իրենց իրավունքները Ղարաբաղում, որի համար էլ կռվում էին այդ մարդիկ, այլ պահեցին խանին, ոնց որ կար, ինքը հաստատեցին այդ խանի իշխանությունը, ուղղակի այս անգամ ինքը Պարսից թագավորի փոխարեն ենթարկվեց Ռուսաց թագավորին եւ այդպես այդ խանական միավորների մեծ մասը, ոչ բոլորը, իհարկե օրինակ Երևանում եւ Երևանի եւ Նախճիվանի խանությունները օրինակ վերացվեցին եւ այստեղ ստեղծվեց հայկական մարզ այսպես կոչված։ Հիմա այս հայկական բաների վրա այդքան չեմ խորանում, որտեւ էլի մի քիչ մեր թեմայից դուրս է, բայց զուտ ասեմ, էս էլ սա ռուսների կողմից նվեր չէր մեզ, որ տենց բան արեցին, հատուկ շեշտեցին հայկական մարզ, ոչ թե ի սկզբանե ասենք օրինակ Երևանի գուբերնիա եւ այլն։ Իհարկե դա երկար չմնաց մինչեւ 1840-ական թվականները, բայց սա ոչ թե տենց մեծ զիջում ու նվեր էր, այլ հակառակը, սա
նախնական խոստման ըստ էության այսպես մնացուկներ, որովհետև 18-րդ դարի վերջում երբ բանակցում էին դեռ Եկատերինա կայսրուհու ժամանակ, Պոծոմկինի ժամանակ, նրա սիրած ֆավորիտ հայերը բանակցում էին ռուսների հետ, այստեղ խոսում էր հայոց թագավորության վերականգնման մասին, որը այդպես ռուսական հովանու ներքո, բայց անկախ պետություն պետք է լինի, եւ դրա փոխարեն ի վերջո այդ հայոց թագավորությունն է, որ եկավ հասավ դարձավ ուղղակի հայկական մարզ անունով մի հատ վարչական միավոր, բնականաբար, որովհետև թագավորության մասին այստեղ խոսք չկար, ոչ էլ նույնիսկ ինքնավարության, բայց էլ եմ ասում, այդ խանությունների մեծ մասը առժամանակ պահպանվեցին, հետագայում արդեն այդ նույն խաները շարունակեցին ռուսների դեմ դավեր ինտրիգներ նյութել եւ ի վերջո ռուսները դրանք վերացրեցին, ասենք մի 10-20 տարվա մեջ Ռուսաստանի միացնելուց հետո վերացրեցին, բայց դրանից հետո էլ այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ այդ խավը այսպես կոչենք արիստոկրատիան, չնայած արիստոկրատիան մի քիչ տենց բան հնչեղություն ունի ավելի եվրոպական մշակույթին վերաբերող, տվյալ դեպքում այդ թուրք ազնվականությունը, բարձր խավը, հա, այդ իրանց խաները, այնտեղ այդ խաների երեխեքը, բեկերը, չգիտեմ, ինչ որոնք բավականին շատ էին, բարձրաբնակչության մեծամասնություն չէին, բայց ահագին շատ էին եւ այսօրվա Հայաստանի եւ այսօրվա Ադրբեջանի տարածքում, դրանք էլի ոչ թե զրկվեցին դրանից հետո նորից իրենց արտոնություններից, հակառակը ստացան ռուս ազնվականի կարգավիճակ ստացան, դրանից բխող բոլոր արտոնություններով, իսկ Ռուսաստանը այդ ժամանակ դեռ խորը այդպես նախաինդուստրիալ երկիր էր, որտեղ ազնվականությունը, արիստոկրատիան ունի շատ կոնկրետ արտոնություններ, ասենք չունեմ դատական արտոնություններ, նյութական, տնտեսական եւ այլն հազարումի եւ այդ բոլոր արտոնությունները այս թուրք իշխող խավը, որը մինչեւ այդ Պարսկաստանի ուրեմն ենթակայության տակ էր, գիտեք, ինք ստացավ այդ բոլոր այն ինչը որ ռուս ազնվականություն ուներ, այսինքն իրենք ճանաչվեցին ռուս արիստոկրատիայի մաս։ Իսկ դա ուղղակի այնպես չի որ մի քանի հատ խան էր, այդ ամբողջ իրենց տոհմերով, ցեղերով, ընտանիքներով տարբեր եւ իրենք ուրեմն նաեւ շատ կոնկրետ իշխողներ էին շարունակում մնալ ոչ թե քաղաքական իմաստով, այլ տնտեսական, օրինակ հողատերեր խոշոր, այդ թվում այսօրվա Հայաստանի տարածքում եւ այդ հայաբնակ վայրերում եւ այդ թվում հայ գյուղացիների նկատմամբ։ Նույնը վրաց ազնվականությունը, նույն արտոնությունները ստացավ, հայկականը ոչ, մեծամասամբ ոչ, այստեղ արդեն էլի սկսվում է անհավասարությունը։ Հայկական ուրեմն այն ազնվականության մնացորդները նույն Ղարաբաղի մելիքները օրինակ իրենք չճանաչվեցին, նույն կարգավիճակը չստացան, իրենք չճանաչվեցին որպես ռուս բարձրաստիճան ազնվականության մաս, այսինքն այդտեղ տարբեր տիտղոսներ կային, կնյազի տիտղոսներ հատկապես կարևոր, մեծ մասը չստացավ, շատ քիչ թվով հայեր ունենք, բայց մեծամասամբ չճանաչվեցին հայ այդ ոչ միայն Ղարաբաղում, Սյունիքում, Լոռիում կային տարբեր հայ ազնվականության մնացորդներ, իրենք այդ ճանաչումը չստացան, այդ արտոնությունները չստացան, ինչ որ ստացան թուրքերը եւ վրացիները եւ այսպես թե այնպես հայ ազնվականությունը այդ ժամանակ շատ ավելի փոքր դեր ուներ, քան այդ թուրքերինը եւ շատ ավելի քիչ, այսպես ասած, հողային տարածքներ ուներ եւ տնտեսական ազդեցություն եւ այլն։ Սա էլի մենք տեսնում ենք, որ այստեղ արդեն այս մակարդակում էլ որոշակի անհավասարություն է սկսվում եւ սա պահպանվեց մինչեւ ռուսական կայսրության ավարտը, այսինքն մինչեւ սովետական իշխանություն։ Խնդիրը հետեւյալն է, մենք խոսում ենք Օսմանյան կայսրության մասին եւ ասում ենք, որ երբ որ ասում էին, որ հայերը վատ չէին ապրում Օսմանյան կայսրության մեջ եւ հիմա այլ մարդիկ կան ասում են, դա վերաբերվում է այն փոքրամասնությանը հայերի, որոնք հիմնականում ապրել են մեծ քաղաքներում եւ մեծ քաղաքներում ապրողների էլ փոքրամասնությանը հայկական վերնախավորին, ասենք, եւ հիմնականում Հայաստանից բուն դուրս։ Այսինքն օրինակ Կոնստանտինոպոլսում, Սմիրնայում կամ այսօրվա լեզվով թուրքերի լեզվով ասած Ստամբուլում, Իզմիրում եւ այլն, բայց ճնշող մեծամասնությունը հայերի գյուղացիությունն էր, որը լավ չէր ապրում հաստատ։ Հա ու խոսել ենք դա։ Նույնը այստեղ ռուսական կայսրության մեջ նույն մոդելն է, որտեղ էլի երբ որ մենք նայում ենք հետո ասում ենք, տեսեք հայերը ված չէին ապրում ռուսական կայսրության մեջ, մենք էլի վերցնում ենք Թիֆլիսում ապրող հայ վերնախավերի կյանքը, հետո ավելի ուշ շրջանում արդեն 17 դարի վերջից Բաքվի հայերի կյանքը, որտեղ եղել են մեծահարուստ հայեր, եղել է որոշակի բուրժուազիա, եղել է այսպես ունևոր խավ, բայց դրանք երբեք չեն եղել հայ ժողովրդի մեծամասնությունը, դրանք էլի փոքրամասնություն են եղել, դրանք արտոնյալ խավ են եղել
ոչ օրենքով արտոնյալ, որտեղ այն ինչ որ ասենք ազնվականների մասին, նրանք օրենքով արտոնյալ էին, հա, սրանք ունեցվածքով դե ֆակտո արտոնյալ էին, բազմաթիվ թերերով կապված էին իհարկե ռուսական իշխանությանը, ծառայում էին այդ իշխանությանը, բայց հայ ժողովրդի էլի ճնշող մեծամասնությունը, նաև ռուսական տիրապետության տակ, եւ հատկապես բուն Հայաստանում ապրող, որտեղ Թիֆլիսն ու Բաքուն հասկանում եք, դա Հայաստան չի։ Բուն Հայաստանում ապրող հայերի ճնշող մեծամասնությունը 90%-ից ավելի նույն գյուղացիություններ, որը նույն աղքատ ճնշված վիճակում էր այստեղ։ Եվ շատ կարևոր է այստեղ նաև այս մեր խոսակցության կոնտեքստում ում կողմից էր ճնշված։ Ոչ միայն ռուս պետության կողմից, այլև հատկապես արևելյան Հայաստանում, էլի չենք խոսում այն հայերից, որոնք Հայաստանից դուրս են ապրում, ասենք, չգիտեմ, Նոր Նախճեվանում կամ Հյուսիսային Կովկասում կամ թեկուզ Վրաստանում, բուն է Հայաստանի մեջ տարածքում։ Նախ այդ ճնշող մեծամասնությունը էլի ասում եմ ապրում էր հիմնականում, հատկապես մինչև 20-րդ դարի սկիզբ, շատ վատ, աղքատ, ճնշված եւ ճնշված էր ոչ միայն ռուս պետության կողմից, ռուս բյուրոկրատիայի կողմից, ինչը բնական է, դե ռուս գյուղացիությունն էր ճնշված, այնպես չի որ նրանք հայ գյուղացիությունն էր ճնշված, այլև այստեղ էլի նույն գալիս ենք այս թեմային, այս թուրք, այսպես ասած, ազնվականության կողմից, որը արտոնյալ դիրքեր ուներ ռուսական պետության մեջ, հայ գյուղացիությունը բնականաբար այդ արտոնյալ դիրքերը չուներ, եւ հայ գյուղացիությունը շատ դեպքերում շարունակում էր, ինչպես որ պարսկական տիրապետության շրջանում էր, ենթարկված մնալ, ճնշված մնալ այդ թուրք խավին, արդեն ռուսական կայսրության մեջ, եւ մյուս կարևոր խնդիրը, որը մնաց, այդ շատ կարևոր լրջագույն խնդիր, ընդհանուր մինչև սովետական Հայաստան, մինչև 1920-ական թվականներ, հայ գյուղացին ամբողջ Անդրկովկասի մասշտաբով ամենահողազուրկն էր, ամենասակավահողն էր։ Ճիշտ է, ճորտ չի եղել երբեք, օրինակ վրացի գյուղացիները ճորտ էին։ Հայ գյուղացին ճորտ չի եղել, համայնքներով ապրել։ Բայց եւ պետությանն է հարկ վճարել կամ ասենք այդ այսպես կոչված բեկերին, մեկերին դրանց ինչ որ մի բան վճարել, բայց ճորտը իրանց չի եղել ամեն դեպքում, բայց ինքը շատ քիչ սակավահող է եղել, սա գլխավոր խնդիրն է եղել հայ գյուղացու, նաև առաջին հանրապետության շրջանում, որ շատ քիչ եւ փոքր եւ վատ հողեր է ունեցել հայ գյուղացին եւ հակառակը։ Հենց բուն Հայաստանում, ոչ միայն ընդհանրապես, շատ հողերը եւ լավ հողերը թուրքերի ձեռն էր։ Եվ թուրք ազնվականության եւ թուրք գյուղացիների։ Սա մի վիճակ էր, որը շատ երկար պահպանվեց, սա օբյեկտիվ վիճակ էր, ոչ թե սա ասենք ինչ որ ազգամիջյան, ասենց ասած բանի բորբոքում էր, հակառակը ազգամիջյան հարաբերությունները նաև պայմանավորված են այս շատ կարևոր տնտեսական բանով, իսկ հասկանում գյուղացու համար հողը թիվ 1 բանն է։ Այստեղ մենք էլի պետք է գանք հասկանանք, որ ինչպես եւ Օսմանյան կայսրության մեջ հայկական խնդիրը, հայկական պայքարը ոչ միայն ազգային էր, այլև սոցիալական շատ լուրջ հիմք ուներ, մենք խոսեցինք դրա մասին, նույնը այստեղ էր։ Նույնը այստեղ էր ռուսական տիրապետության մեջ հայերի եւ Անդրկովկասի թուրքերի կամ ինչպես այդ շրջանում ռուսական պաշտոնական լեզուն դրանց կոչում էր վրացիներին հետևելով թաթարների հարաբերությունն է, ցա խնդիրներից կարևորագույնը, ոչ միակը, բայց կարևորագույնը այդ շրջանում այդ հողային հարցն էր։ Հայերը ունեին քիչ հող, նույն տեղերում ապրող հայերը եւ թուրքերը, հայերը սակավահող էին, վատ հողեր ունեին, թուրքերը շատ հող ունեին եւ լավ հողեր ունեին եւ բացի այդ թուրքերից բաղկացած հիմնականում այդ խավը արտոնյալ խավը նաև կար եւ սա լուրջ ուրեմն լարվածություն էր առաջացնում եւ հայերը շարունակում էին փաստորեն արդեն ռուսական տիրապետության տակ լինելով իրենց երկրում մնալ ահագին մասով թուրքերի հանդեպ ճնշված խավ հայ գյուղացին եւ թուրք գյուղացին եւ թուրք այդ արտոնյալ խավը շարունակում են Հայաստանի շատ մասերում շատ անգամ հայ գյուղացի նկատմամբ sense ավելի բարձր դիրքերում մնալ այդ կարգավիճակի առումով ոչ թե բարձրակրթության կամ ուսման կամ մշակույթի այստեղ հայերը ակնհայտորեն առաջատար են բայց բանում իհարկե եմ ասում
Սա չի վերաբերում Թիֆլիսի հայերին, սա չի վերաբերում հետո Բաքվի հայերին, որոնք հարուստ հայերին, բայց սա վերաբերում է հայ ժողովրդի ճնշող մեծամասնությանը, որովհետև ձեր իմացած Բաքվի եւ Թիֆլիսի հարուստները հայ ժողովրդի նույնիսկ 10%-ը չեն կազմում։ Ասենք Թիֆլիսում էլ բոլորը հարուստ ու բան չէին հայերական Բաքվում։ Բանվորներ էլ կային, արհեստավորներ էլ կային, ասենք գիքորներ, գիքորի պես պերսոնաժներ կային։ Այստեղ շատ կարևոր է նաեւ այս կոնտեքստը հասկանալու համար, որ բուն Հայաստանը, եթե մենք վերցնենք, մնում էր Անդրկովկասի բուն Հայաստանը շեշտում եմ, ոչ թե հայերը, որոնք ապրում էին Թիֆլիսում կամ Բաքվում, այլ բուն Հայաստանը եւ Հայաստանում ապրող հայերը մնում էր ռուսական արդեն Անդրկովկասի ամենահետամնաց, տնտեսապես ամենահետնգած, բոլոր իմաստներով ամենահետնգած մասը։ Սա շատ կարևոր է, դեպի մենք խոսում ենք, ասում ենք, տեսեք հայերը ռուսների ժամանակ լավ հարուստ կայֆերով այսպես ասած ապրում էին, չէ, հայերի մեծ մասը այդպես չէին ապրում, եւ Հայաստանը, էլ եմ շեշտում, բուն մեր երկիրը, որտեղ մենք հիմա ապրում ենք, ինքը ամենահետամնացն էր։ Եվ Անդրկովկասում եւ ընդհանուր ռուսական կայսրության ամենահետամնաց, հետընկած մասերից մեկն էր։ Եվ նույնիսկ դուք կարող եք դա նույնիսկ հենց հիմա ասենք կան նյութական դրա վկայությունները, ես ասել եմ մի անգամ, որ այդ ավելի այսպես հին ժամանակների համար ամենալավ ցուցիչը, որ դուք հասկանաք անկախ նրանից թե գրքերում ինչ է գրած, մարդիկ ոնց էին ապրում։ Պետք է նայեք այդ ամեն մի շրջանում կառուցված եկեղեցիներ, որտեղ այդ ժամանակ ոնց որ ինվեստիցիա ներդրում, որ մարդիկ փող էին ունենում, հիմա էլ է շատ անգամ ունեն, բայց այն ժամանակ դա հիմնական ինվեստիցիաներ, ասած եկեղեցի էին կառուցում։ Եկեղեցին մենակ սրբավայր չէ, նաև համայնքի ասած կենտրոններ, հավաքատեղիներ, մշակութային կենտրոններ եւ այլն էական չի։ Հիմա չեմ ասում, որտեղ այդ եկեղեցի կառուցելը հիմա մի քիչ ուրիշ թեմա է դարձել։ Այդ մոռացակ, այսօրվա թեմաները եկեք մոռանանք։ Տվյալ դեպքում եւ դուք կարող եք տեսնել, որ օրինակ մեր եկեղեցիների ահագին մեծամասնությունը ունակ կառուցված են 13-րդ դարում։ Ամենահայտնի հայկական եկեղեցիների զգալի մասը։ Այսինքն նշանակում է ժամանակ փող ա եղել այս երկրում։ Անկախ նրանից ինչ կգրեն օրինակ պատմագիրները այդ շրջանի մասին, օբյեկտիվորեն դու տեսնում ես, այստեղ մարդիկ փող են ունեցել։ 12-րդ դարից կա իհարկե 14-րդ դարի սկիզբն էլ դեռ կա օրինակ նորավանքը, բայց հետո 15-16-րդ դարի եկեղեցի գրեթե գոյություն չունի Հայաստանում, եթե ուշադիր նայեք։ Այսինքն շատ վատ են սկսել մարդիկ ապրել, փող չեն ունեցել։ Հետո մենք ունենք մի փուլ 17-րդ դարի եկեղեցիներ, այլ Հայաստանով մեկ համարը ամենտեղ կան։ Այսինքն էլի որոշակի բան է եղել երկրում, այսպես ասած փող է ֆռացել, բայց եթե ուշադիր ենք նայում, տեսնում ենք, որ դրանք ավելի անշուք են, քան 13-րդ դարի եկեղեցիները, օրինակ 12-րդ դարի եւ ավելի շուտերն են։ Բան են, տենց ավելի համեստ են, ավելի անշուք են, հաճախ ավելի անճաշակ են, բայց կան, ինչ որ շինարարություն կա։ Եվ հետո մենք տեսնում ենք 18-րդ դարից է գրեթե բան չկա, 17-րդ դարի ամբողջ շրջանը վրա, այսինքն երբ որ Հայաստանում միանում է Ռուսաստանին, մինչև 19-րդ դարի վերջ, ընդհանրապես ոչ մի գնացեք համայնքներում, տեսեք գրեթե ոչ մի տենց քիչ թե շատ լուրջ այդ շրջանում կառուցված եկեղեցի չկա։ Նոր 19-րդ դարի վերջից սկսում են ինչ որ բաներ կառուցել, այսինքն այդում Երևանում, չգիտեմ, Քյավառում, նոր Բայազետում այն ժամանակվա Ալեքսանդրապոլում, բայց հիմնականում եթե դուք նայեք ամբողջ 17 դարի ընթացքում, այսինքն ռուսական Թիֆլիսը էլի չհաշված, ռուսական տիրապետության տակ շատ անշուք ինչ որ բաներ կան մի քանի հատ, որպես տենց ժամանակա ինչ որ մի կառույցներ, որոնք, բայց դրանք այն մեր պատկերացած եկեղեցիները չեն, շատ համեստ ինչ որ տենց անշուք կառույցներ են։ Եվ այստեղից էլ դուք կարաք հասկանաք, որ մարդիկ այդ շրջանում հայերի մեծ մասը տենց հաստատ շատ հարուստ չի ապրել, դե նյութեր էլ բազմաթիվ կան, այդ սովետական շրջանում էլ բազմաթիվ տենց հատորներով նույնիսկ հրապարակվել են գյուղացիության վիճակը Արևելյան Հայաստանում եւ այլն, հեչ լավ չի եղել, այդ թվում իդեպ գաղթյալներից շատերը շատ են փոշմանել, որ գաղթել են, բողոքել են, բայց արդեն ուշ է եղել։ Այսինքն շատ խոստումներ որ տրվել են, իրենց բնականաբար չի կատարվել եւ այլն, բայց այս ինչի համար է ասում, որ այս Հայաստանի ամենաաղքատ կարգավիճակը ռուսական կայսրության մեջ Հայաստանի բուն ինքը էլի հետագայում կարևոր դեր է ունենում եւ նույնիսկ մինչեւ հիմա որոշակի դա ազդեցություն ունի մեր կյանքի վրա, թե կուզենք ամենապրիմիտիվը ասենք գնացեք տեսեք Թիֆլիսում, Բաքվում այդ 17 դարի շենքերը, ճարտարապետությունը ինչքան ավելին է, քան օրինակ Երևանում։ Ինչ որ բաներ Գյումրիում են մնացել,
Ինչ-որ բաներ մի քիչ Երևանում կա, մի քիչ Աշտարակում, մի քիչ Քյավառում, բայց համեմատելի չի Թիֆլիսի կամ Բաքվի հետ։ Եվ այս թեման, որ բանանենք, հաճախ դե լսում ես մերոնք ասում են, ինչի են հայերը թողնում գնում Թիֆլիս, Բաքու, փոխանակ իրանց Հայաստանը զարգացնի, կարծես թե հայերի ձեռն էր, կարծես թե հայկական պետությունն էր, իրանք էլ ընտրում են։ Ճիշտ է, հայերը հիմա էլ են սովորություն ունեն Հայաստանից դուրս ծլեն ծաղկեն, բայց Հայաստանը բան չանեն, չեմ ուզում արդար ասեմ, բայց համենայն դեպս այդ իրավիճակում, որտեղ դու ռուսական կայսրության մեջ ես եւ դա ընտրված է, որ Թիֆլիսը պետք է լինի կենտրոնական, հետո Բաքուն արդեն նավթի պատճառով, որ չես կարող ասենք Երևանը զարգացնես ուղղակի։ Ուզած չուզած գնում ես այնտեղ, որտեղ փողն է, որտեղ կյանքն է։ Որը նաեւ ասենք ըստ էության հայաբնակ քաղաք էր, այսպես թե այնպես։ Մենք արդեն այստեղ տեսնում ենք, որ այս շրջանում էլ անհավասարությունը հայերի եւ տեղի թուրքերի միջև ինքնըստեյության պահպանվում է եւ ստանում է նոր երանգներ։ Ոնց որ մենք տեսանք նախորդ շրջանում, նույնպես եւ այս շրջանում, բայց այստեղ մի շատ կարեւոր դրվագի էլի պետք է հասնենք, բայց էլի թռուցիկ հիշատակենք, որը շատ ենք էլի sense հիշատակել, բայց անհնար է առանց դրա։ Դա խոսքը 1905-1907 թվականի այդ հայ եւ տեղի Անդրկովկասի թուրքերի միջև բախումներն են։ Տարբեր դրան կանոններ ունեն, չգիտեմ, հայ-թաթարական բախումներ, այն ժամանակ նույնիսկ շատերը կոչում էին դա պատերազմ ժամանակակիցներից։ Ուրեմն այդ հայ-թուրքական այդ բախումների մասին խոսել եմ ես էլի եւ ռուս-թուրքական վանդակում եւ հետո հիշատակել եմ, հիշեցնեմ զուտ, որ այստեղ շատ կարևոր է հասկանալ ռուսական կառավարությունը, այստեղ ամենևին էլ չեզոք դեր չէր խաղում։ Դա ոչ թե ես եմ ասում, այլ ոչ թե հայերն են ասում, դա գաղտնիք չէ ժամանակակիցների համար, ոչ միայն հայերի, այլև ասենք ռուսական այն ժամանակվա մամուլի համար, այդ չգիտեմ, տարբեր սոցիալիստական մամուլ, օրինակ ռուսական կամ ընդդիմադիր մամուլ, ընդհանրապես ռուսական, եթե այդ ժամանակվա նայեք, ոչ մեկի համար գաղտնիք չէր, որ իրական ռուսական կառավարությունը թուրքերի միջոցով, Կովկասի թուրքերի միջոցով, ինչպես որ օսմանցի քրդերի միջոցով, պարզապես պատժում էին հայերին, ճնշում էին հայերին եւ նաեւ եթե նայեք այդ ժամանակվա ռուսական հակառակը պահպանողական մամուլը, կառավարամետ մամուլը եւ շովինիստական, այսպես ասած, մամուլը, նույնպես բաց տեքստով իրենք գրում էին այդ ժամանակ, որ ուրեմն թուրքերը կամ Կովկասի թաթարները ռուսներին հավատարիմ դառնեն, ցարին հավատարիմ դառնեն, իսկ հայերը հեղափոխական են, վատն են եւ այլն։ Իհարկե խոսել ենք մենք մեր զրույցներում նաեւ նրա մասին, որ այդ փուլում իրոք հայերը տարածաշրջանային մասշտաբով որոշակի այսպես հեղափոխական գործոնի դեր էին սկսել խաղալ տարբեր պատճառներով, դրան գումարվում էր նաեւ որ տնտեսական դիրքերը հայերի ուժեղ էին, բայց գումարած նաև հայերը դառնում են գործոն, որովհետև հայերը մասնակցում էին եւ օսմանյան հեղափոխությանը, եւ ռուսական, եւ պարսկական, որպես զինված տար նաև, եւ սա որոշակի խնդիր, հայերը իրական հակառույց չէին այն ժամանակ էլ նաև, երևի ցավոք սրտի, բայց ռուսների համար դա sense tennis նույնիսկ այն պարագան, որ հայերը շարունակում են տենց ռուսասեր դիրքերում ավելի միջինում մնալ, այդ արդեն այն փաստը, որ հայերը գործոն էին դառնում ինքնուրույն, այդում զինված գործոն, զինվորական գործոն, սա խնդիր է ռուսների համար եւ փորձում էին պատժել։ Այս ավելի ըստ էության պահպանողական, ավելի հետընկած տարի միջոցով, որտեղ հայերը բացի այդ նաեւ եւ մշակույթում եւ տնտեսության մեջ ոնց որ առաջընթաց ապրող ժողովուրդ էին։ Սա գաղտնիք չէր, բայց ինչ կար այստեղ նաև մի հատ ուրիշ կարևոր նյուանս կա, որը պետք է շեշտել, հա, այս հասկացանք, այս նորություն էլ չեմ ասում հիմա, բայց ինչի էին այդ նույն թուրքերը այդքան, կոպիտ ասած հեշտ համաձայնվում գնալ դրդվել այդ բանի կամ գնալ տենց հեշտ ու հանգիստ հայերին ջարդել։ Ճիշտ է, հետո իրանք շատ տեղերում ջարդկեր են, բայց սկզբում տենց մեծ ողջավորությամբ ասում են դե գնանք հայերին ջարդենք։ Ասենք այստեղ արդեն ռուսները չեն խնդիրը։ Ռուսները օգտագործել են այն, ինչը որ, այսպես թե այնպես, որպես այսպես ասած ավանդույթ կար, որտեվ այո, այստեղ ապրող թուրքերի տեսակետից այն ժամանակ հայերը անզեն, խեղճ եւ ստորադաս ժողովուրդ էին, որը եթե իրան վատ էր պահում, դե իրանք գրում ջարդում էին։ Դա իրենց համար տենց շնորհություն չէր,
իրենք այդպես էին հայերին վերաբերվում, դրա համար էլ հնարավոր եղավ այդ ամեն ինչը, այսպես ասած, որ ռուսները կարողանան շահարկել, որտեղ դա արդեն կար, դա ոչ թե ռուսներն են հորինել, ասել են գնացեք հայերին ջարդեք, ռուսները շահարկել են դա, բայց թուրքերի մեջ դա ի սկզբանե կար, որտեղ այդպիսին էր վերաբերմունքը, եւ մենք ցույց տվեցին, թե որտեղից էր դա գալիս, որտեղ իրենք իրենց ընկալում էին որպես գերիշխող տար, այսպես ավելի զինվորական տար, իսկ հայերը տենց հողագործ, չգիտեմ, առևտրական, որ եթե իրան լավ չի պահում, տան գլխին, շատ կոպիտ ասած, այս բանով իրենք գնացին։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Եվ ինչու էր դա այն ժամանակ, օրինակ շատ արևելահայերի համար ամենակարևոր իրադարձություններից մեկը, նույնիսկ մենք տենց այն ժամանակվա լավ մոռացված ինտելեկտուալ ունեինք Դավիթ Անանուն, եւ քաղաքական գործիչ եւ ինտելեկտուալ, ինքը ասում էր, որ արևելահայերի ազգային ինքնությունը այս 1905-7 թվերի դեպքերի շուրջ կայացավ քաղաքական, սկսեցին քաղաքական ազգ դառնալ։ Սա մեր համար լրիվ մոռացված թեմա է, բայց այն ժամանակ կարևոր է, որովհետև այստեղ մի հատ ուրիշ բան տեղ ունեցավ, երբ որ թուրքերը եւ ռուսները այն հաշվարկով եկան, որ հեսա հայերին սկսենք ջարդել, եւ իրանք, ես ասած, քանի որ խեղճ են, առևտրական են, կհանգստանան, եղավ այն, որ քանի որ հայերի մեջ կային արդեն այդ ժամանակ մարդիկ, որոնք մասնակցել էին զինված պայքարում Օսմանյան կայսրության դեմ, եւ շատերը ուրեմն արևմտահայեր, որոնք եկել էին այստեղ, քանի որ Օսմանյան կայսրությունում այդ ժամանակ զինված պայքարը արդեն դադարել էր, շատերը եկել էին այստեղ եւ նաեւ արևելահայերից, որոնք մասնակցել են, այդ մարդիկ մեծ փորձ ունենալով շատ արագ կարողանում են կազմակերպել ուրեմն դիմադրություն թուրքական ջարդերին եւ իրենք շատ ավելի այսպես լավ որպես որովհետեւ նրանք ջարդող էին ընդհանրապես ավազակաբարով sense բանով, այստեղ կազմակերպված դիմադրություն է, մարդիկ փորձ են ունեցել օսմանցիների դեմ են պայքարը եւ շատ ավելի հեշտ էր իրենց իհարկե տեղի թուրքերի հարցերը ուժային լուծել եւ այդպես է լինում է եւ շատ հաջողությամբ մեծամասամբ դիմադրություն է կազմակերպվում հայկական շրջանների մեծ մասում եւ արդեն հակառակն է սկսում են հայերը արդեն թուրքերին ճնշել եւ ըստ էության այդ կռվում, այսպես ասած, այդ ոչ պաշտոնական կռվում հայերը ըստ էության հաղթում են, որովհետեւ ավելի կազմակերպված են լինում, որովհետեւ այդ փորձ ունեցող արևմտահայ շատ գործիչներ եւ արևելահայ գործիչներ արագ կազմակերպում են տեղի ժողովրդին երիտասարդությանն սովորացնում են, կազմակերպում են, դիմադրում են, բացի այն տեղերից, որտեղ թուրքերը ճնշող մեծամասնություն էին, մնացած բոլոր տեղերում, այդ թվում նույնիսկ Բաքվում, Թիֆլիսում հայերը ամենտեղ, այսպես ասած, վրա են լինում, եթե մի քիչ sense այսօրվա ավելի այդպես բան լեզվով ձևակերպենք, ոճով ավելի մի քիչ ցածր եւ սա նախ հայերի համար է լինում, sense հետաքրքիր նորություն, բայց նաեւ շատ կարեւոր ազդեցություն է ունենում մինչեւ հիմա, որը մենք մոռացել ենք հիմնականում այդ դեպքերը, բայց Ադրբեջանում հիշում են եւ իրենց ինքնության վրա մինչեւ հիմա սա շատ կարեւոր հետք է թողել, որովհետեւ իրենք մենք խոսել ենք նրա մասին, որ իրենք ունեն օրենք ադրբեջանցիների ցեղասպանության մասին, պաշտոնական փաստաթուղթ է, էլի հիշեցնեմ, ոչ թե ինչ որ խոսակցություն, այդ պետությունը ունի օրենք։ Եվ այդ օրենքում գրված է, որ ադրբեջանցիների ցեղասպանությունը ըստ էության սկսվում է իրենց մեկնաբանմամբ իհարկե այդ 1905 թվականի դեպքերից, որ հայերը սկսում են ցեղասպանել ադրբեջանցիներին եւ դեն շարունակաբար մինչեւ հիմա ցեղասպանում են, բայց սկիզբը տեղ է դրվում իհարկե։ Սա է իրենց, այսինքն սա իրենց համար մնում է մինչեւ հիմա որպես կարևոր իրենց ինքնությունը, քանի որ մենք ինքնությունից ենք խոսում, դրա համար նաեւ դեպքերի այդ ասպեկտը իշտակեցի։ Իրենց ինքնության կարևոր մաս, իրենք իրենց ինքնության, այսպես ասած, միֆոլոգիան կառուցել են նաեւ այս դեպքերի շուրջ, երբ որ իրենք փորձեցին ուրեմն հայերին, դե որտեվ նաեւ ձեռ էր տալիս։ Ինչ էին նաեւ իրենք այս ջարդին հաջողով մասնակցում, դե որտեվ նաեւ թալանի առիթ էր էլի։ Բայց այստեղ իրենք գնալով այդ թալանի հետևից հակառակ ռեակցիան են ստանում, շատ տեղերում ջարդվում են իրենք, շատ տեղերում հենց իրենց գյուղերն են ավերվում, շատ անգամ իրենք են ստիպված հաշտության գնում կամ նույնիսկ լքում իրենց բնակության վայրերը եւ դա իրենց վրա այնպիսի ազդեցություն է թողել, որ մինչեւ հիմա ուրեմն կոչում են դա ցեղասպանություն։ Սա ուրեմն այս մասով, էլի sense քառուցիկ գնում ենք թեմանով, մի հատ է բան կավելացնեմ ու այսօր վերջացնենք, ուրեմն մենք խոսեցինք նաեւ թե մինչեւ ռուսների գալը այդ ինքնությունը այդ ու այդ ժողովրդի, որ ասեմ, քանի որ ինքը դեռ այդ ադրբեջանցի ժողովուրդը չի այսօրվա, հա, բայց դրա նախնին է, այսպես ասենք,
խոսեցինք, որ այդ մարդկանց ինքնությունը ինչ կարևորագույն տարրերի շուրջ էր կառուցված, որ հիմա առաջինը, որ իրանք իրանցի են, իրանական պետությանն ու քաղաքակրթությանն են պատկանում, դա պետական կամ քաղաքակրթական ինքնություն էր, երկրորդը կրոնական, որ իրանք մուսուլման շիա են, եւ երրորդ տեղում նոր գալիս է ցեղային, այսինքն այստեղ էլ ոչ թե ազգային է այսօրվա իմաստով, այլ ցեղային է, որ իրանք այս կամ այն թուրք ցեղից են, ասենք, չգիտեմ, Ղզելբաշ են, Աֆշար են, Ղաջար են եւ այլն, էլի 1000 ու մի այդ Բորչալու են, 1000 ու մի այդ ցեղից։ Հիմա այս ցարական Ռուսաստանին, երբ որ իրենք միանում են, այս ինքնությունը սկսում է որոշակի էլի կարևոր տրանսֆորմացիաներ ապրել, կարևոր նաև այսօրվա տեսակետից, որ այսօրվա վիճակին է գալիս եւ հայ, ուրեմն այս իրանց հայերի հետ հարաբերությունների տեսակետից նաև այսօրվա նախ բնականաբար այդ իրանական տարը սկսում է թուլանալ։ Եվ այդ իրանական տարը պետական, հա, քաղաքակրթական սկսում է թուլանալ, էլի բնականաբար ռուսական նաև ուղղակի կամ անուղղակի միջնորդմամբ, որովհետև բնական է, որ ռուսական քաղաքականության տեսակետից շատ կարևոր էր առաջնահերթ այդ ազգաբնակչությանը տեղին մուսուլման շիա, որը Իրանի հետ այդքան թելերով կապված էր, տեսանք, կտրել, այսինքն իրանական այդ իրենց բանից կտրել, որպեսզի իրենց մոտ միտք չառաջանա, էլի նորից չգիտեմ, պարսիկների կողմը անցնենք կամ միանանք, բնական է իրենք պետք է կտրեին, դա առաջնահերթ էր եւ 19-րդ դարի ընթացքում ըստ էության դանդաղորեն, բայց հետևականորեն դա տեղի ունենում, դա ասեմ այնպիսի գործընթաց է, որ նույնիսկ մեր ժամանակներում մինչև վերջ ավարտի չէր հասել, որտեղ ես հիշում եմ, որ երբ որ ես դեռ մտնում էի մի 20 տարի առաջ դեռ ադրբեջանական ինտերնետ ֆորումներ կային այն ժամանակ, բավականին խորանում էի, իրանց մեջ դեռ այդ ժամանակ հիմա չգիտեմ, այդ վեճը կար, որ մենք ով ենք, եւ 3 ֆրակցիա կար, ասենց ասած, թուրքերի ֆրակցիան, իրանցիների ֆրակցիան եւ ուրեմն ալբանացիների կամ հայերեն ասած աղվանքի ֆրակցիան եւ պատկերացեք ճիշտ է իրանական տես կողմնորոշում ունեցողներ այդքան շատ չեն, բայց կային, որոնք պնդում են, որ մենք իրանցի ենք մեր քաղաքակրթությամբ, բանով։ Իրանք իհարկե հիմնական նախկին ասենց պարսկախոսներ էին, թաթեր էին, որոնք ձուլվել էին, բայց հիշողությունը կար։ Այսինքն սա process էր, որը սկսվել է, բայց ավարտի չի հասվել նույնիսկ մինչև հիմա, բայց ամեն դեպքում բնականաբար այդ իրանականը տեղը զիջում է մի կողմից ռուսական բանով, բայց մյուս կողմից արդեն 19-րդ դարի վերջում, քանի որ ամբողջ աշխարհում եւ Եվրոպայից սկսած, այդ սկսվում է այդ process-ը ազգային գիտակցության, ազգային ինքնության, այսօրվա իմաստով արդեն ազգային ինքնության ձևավորման, տարածման, վերջո գալիս հասնում է նաեւ Անդրկովկասի թուրքերին եւ այստեղ իրենց մոտ սկսվում է առաջին անգամ իրապոսմանցի թուրքերի մոտ էլ այդ շրջանում սկսվում բուն ազգային արդեն ավելի sense լեզվի վրա հիմնված եւ թուրքականության վրա հիմնված ինքնության ձևորում, որ մենք թուրք ենք, որտեղ հիշում եք այն ժամանակ իրանք օսմանցի թուրքերի հետ թիվ 1 թշնամին էին, բայց այստեղ իրենք սկսում է այդ թուրքական գիտակցությունը ավելի ձևորվել, իրանականը ուրեմն թուլանում է ռուսների ազդեցության տակ, թուրքականը աճում է համ այդ առաջին ռուսական բանով համ որտեղ մոդեռնիզացիա է լինում եւ սկսում են իրանք ավելի իրենց գիտակցել արդեն որպես թուրք եւ օսմանցի թուրքերի հետ բարեկամ, արդեն ոչ թե թշնամի։ Իհարկե այդ process-ն շատ երկար է տևում, էլի մինչեւ հիմա էլ տևում է, բայց այդտեղ է սկիզբը առնում, փոփոխություն առնում եւ բնականաբար հայերի հետ հարաբերությունների վրա դառնչում է, բայց կրոնականը դեռ մնում է գերակայող։ Կրոնականը մնում է գերակայող եւ Սա էլ ինչու է կարևոր է սա կասեմ, որ առաջնահերթ իրենք այս տարածաշրջանում որպես առանձին ինքնություն իրենց գիտակցել են որպես մուսուլման։ Նույնիսկ դեռ սովետական Հայաստանում ապրող այստեղի թուրքերը դեռ 88-89 թվականին, երբ որ Հայաստանից օրինակ կան կադրեր, որ Հայաստանից գնում են արդեն եւ այնտեղ մի կին տենց բարձր կորում ասում Հայաստանում մուսուլման չմնաց, այսինքն իրենց համար այդ մուսուլմանը արդեն ոնց որ իրենց ազգությունն էր։ Այդպես դա բնորոշ է, օրինակ Բոսնիայում էլ այդպես էր, չէ՞, ասենք փաստացի, հիմա ասում են բոսնիացի, բայց փաստացի նույն սերբերը կամ խորվատները էին մուսուլմանություն ընդունած, իրենք հենց է կոչվում են մուսուլմաններ որպես ազգություն։ Ստեղել էր այդպես եւ իրենք երբ որ արդեն սկսեցին իրենց ինքնությունը ձևավորել, հետո էլ պետություն փորձեցին ձևավորել, իրենք հավակնում էին Կովկասի բոլոր մուսուլմանները, որպեսզի միանան մի պետության մեջ, այդ օրինակ Վրաստանում գիտեք։
Կան աջարներ, որոնք վրացի մուսուլմաններ են, կան թուրք մեսխետները, որոնք էլի վրացի են ըստ էության թուրքացած մուսուլմանություն ընդունած եւ այլն, իրենք հավակնում են, որ դրանք բոլորը պետք է մի պետություն կազմեն, Ադրբեջանը դա պետք է լիներ։ Եվ էլի իրենց այսօրվա հավակնությունների տակ էլ այդ թվում այսօրվա Հայաստանի տարածքի վրա այդ ենթաշերտով դեռ այդ մտածողության մնացորդը կա։ Դրա համար եմ նաեւ սա շեշտում, որ հասկանանք, բացի այդ process-ը ավելի sense դեպի թուրքացման եւ ամենայնպես իրանականից հրաժարման կամ իրանականի թուլացման ինքը բերում է նաեւ շատ կոնկրետ ձուլմանը, որովհետեւ ասել եմ, որ այսօրվա այդ Ադրբեջանի այդ արևելյան հատվածում հատկապես Բաքվի, Շիրվանի, այդ չգիտեմ այնտեղ այդ Շեմախայի այդ հատվածները քուր գետից են կոն դեպի Կասպից ծով։ Այդ հատվածում շատ է եղել ի սկզբանե պարսկալեզու բնակչությունը, որը կոչվել է թաթեր։ 3 տեսակի թաթեր են եղել, այդ թվում հայ թաթեր, այսինքն պարսկախոս ըստ էության հայեր են դրանք եղել, հրյա թաթեր, դրանք էլ ըստ էության պարսկախոս հրյաներ են եղել, բայց դրանց մասին չի խոսք, դրանք փոքրամասնություն, մեծ մասը այդ թաթերի պարսկախոս պարսիկներ էին, այսինքն մուսուլման պարսիկներ էին։ Մնացորդներ մնացել են Ադրբեջանում 2-3 գյուղ, բայց այն ժամանակ շատ էին։ Եվ դրանք բոլորը աստիճանաբար ռուսական տիրապետության տակ այդ ապա պարսկականացման process-ի մեջ դառնում են թուրք։ Եվ հիմա դրանք թուրք են, բայց դրանց, այսինքն բացի թուրք ցեղերից ադրբեջանցի այսօրվա ժողովրդի մյուս կարևոր մեծ երևի հատվածը գենետիկ։ Դրանք հենց այդ պարսիկներն են, որոնք թուրքացել են։ Այս վերջի 200 տարվա մեջ դե այնտեղ նաև քրդեր եւ այլն խոսել ենք, բայց այս պարսիկների հատվածը բավականին մեծ է եւ հիմնականում էլ եմ ասում դա հենց այն բուն Ադրբեջանն է, այն ասենք այդ Բաքու, Շիրվան, Շամախա այդ կողմերը։ Գուցե նույնիսկ եթե նայենք 19-րդ դարի քարտեզները, գուցե նույնիսկ մեծամասնություն են կազմել այդ ժամանակ իրենք այդ տարածքներում, ոչ թե թուրքալեզուները, այլ բուն հենց պարսիկներ։ Այս process-ներն են, արդեն եկանք հասանք կարելի ասել էս անկախանալու 18 թվականին եւ հետո սովետական արդեն շրջանի շեմին եւ որպեսզի վերջնականացնենք մեր խոսակցությունը այդ շրջանը վրայով էլ մի հատ կանցնենք կամփոփենք տեսնենք ինչ է ստացվում ընդհանուր մեր այս հարցի պատասխանը վերջապես կստանանք արդյոք արհեստականներ կամ արհեստական է հայերի եւ թուրքերի այս անգամ Ադրբեջանի թուրքերի այդ հակամարտությունը արդյոք մենակ արտաքին չար ուժերն են դա ստացել, թե կան օբյեկտիվ հիմքեր, ինչպես տեսնում ենք արդեն զգում եք, որ իրականում մենք տանում ենք դրան, որ իհարկե այստեղ օբյեկտիվ հիմքերը գերակայում են, բայց մինչև վերջ գնանք, որ ավելի հիմնավոր լինի մեր խոսակցությունը, այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք։